այլևս երևի ռուսեր են ներկայացումներում է խաղալու Մկրտիչ Արզումանյանը։ Անսովոր է պատկերացնել, բայց հայտնի ՄԿ-ն Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնում դեր է ստացել և առաջին անգամ խաղալու է իր դերը ռուսերեն։ Անսովոր է նաև, որ մեր մայրաքաղաքի ռուսական թատրոնում նոր ժամանակակից հեղինակ է հայտնվել և մինչև այս օրը, այսինքն առաջնախաղը, պիեսի հեղինակը ներկայացվում էր Բիատա Գուլչինսկա անունով, իսկ իրականում սիրո ծնողների և զավակների հարաբերությունների մասին այս ներկայացումը ոչ թե չեխ, լեհ կամ ռուս է գրել, այլ մեր հայրենակից Մարինա Բրուտյանը։ Անակնկալի եկանք, որ հեղինակը դուք եք, բացում էին ինչ-որ բիատայա։ Ես էլ անակնկալի եկա, երբ որ հասկացա, որ իմ մտքում ծագեց այդ միտքը, որ կարելի է պիես գրել, երբ որ բեմադրիչ իրահարությունն ասեց, որ շատ երկար ժամանակ արդեն պիես ավան գալիս, իմ մտքում միանգամից միտք ծագեց, իսկ ինչի չփորձել մի հատ պիես գրել, ու մոտակա 2-3 օր ես տրամադրեցի պիես գրելուն, հետո ուղարկեցի բեմադրիչին, նրա դուրը եկավ, ու երբ որ արդեն գործը հասել էր դերերի բաշխմանը, ես ասացի Իրաջան, ես պիտի խոստովանեմ, որ ես եմ հեղինակ, ուղղակի ես չուզեցի սկզբից ասել, որպեսզի դուք աշխատված չեռնես քո կարծիքը հայտնելու, ու դեն ստացվեց, ասեց իմ դուրը շատ եկել, մենք պետք է բեմադրենք։ Դու այնքան դուր է եկել, որ կանչեցին Մկրտիչ Արզումանյանին, ճանաչված, սիրված։ Ճանաչված, ես իրան չէի ճանաչում, այսինքն անձամբ չէի ճանաչում, ես շատ հաճելի էր, երբ ինքը հարցազրույցների ժամանակ միշտ շեշտում էր, թե ինչքան անձամբ դուր եկել պիեսը, այսինքն չճանաչելով, չիմանալով ընդհանրապես ով է հեղինակը, այնքան իրականից գործ դուր եկել, ու դա շատ հաճելի էր։ Հիմա սկսում ենք, գնանք, հետո էլի կխոսենք։ Сегодня премьера спектакля 2+2, лирическая комедия в постановке Иры Арутюнян. Играют наши замечательные актеры нашего театра и приглашенный актер Мкртыч Арзуманян. Мы надеемся, что сегодня и вы, и мы получим удовольствие. Պիեսը «Մոր և որդու» մասին է, որը հայտնում է առաջիկայում ամուսնանալու իր նպատակի մասին։ Մայրը տղայի միջոցներից օգտվող կին է ու փորձում է փոքր ինչ հետաձգել հավանական հարսանիքը։ Հետո պարզվում է, որ ապագա հարսի հայրը տղայի մոր սիրեկանն է, որի դերն էլ ստանձնել է Մկրտիչ Արզումանյանը, իսկ այդ տղայի դերում ռուսական թատրոնի լավագույն դերասանուհիներից Աննա Բալանդինան է խաղում և նրան հաջողվում է փոխանցել հանդիսատեսին գլխավոր հերոսուհու Սառայի կերպարը։ Մկոն Ֆելիքսն է պիեսում և նա Սառայի նկատմամբ սերը դժվար է կարողանում թաքցնել։ Եվ նա և տղայի մայրը ընտանիքների ծանոթության առիթով հանդիպումների ժամանակ լավ չեն կարողանում թաքցնել իրենց հարաբերությունները։ Երեխաները գլխի են ընկնում, որ ծնողները իրար նկատմամբ զգացմունքներ ունեն և դեմ չեն, որ այդ հարաբերությունները լրջանան, քանի որ տղայի մայրը այրի է, իսկ հարսի մայրը հորը վաղուց թողել հեռացել է։ Թեթև սյուժեով, երգով, պարով է անցնում մոտ 2 ժամ տևողությամբ այս կատակերգությունը։ Մկոյի ռուսերենը շատ մաքուր է, երևում է, որ իր վերջերս Ռուսաստանում սկսած դերասանության վարպետության դասերնի զուր չեն անցնում։ Папочка, познакомься, это мама Марка, она очень хорошая и добрая женщина, очень любит Марка и очень рада нашему счастью. Да.
Առանձին ուշադրություն է գրավում երաժշտությունը, խորեոգրաֆիան և իհարկե կոստյումները, որոնց հեղինակն է Յուլիա Ֆինկը։ Դե քանի որ ներկայացում ժամանակակից է, փորձեցինք ավելի ժամանակակից սթայլի մեջ անել այդ ներկայացումը։ Իհարկե բարդություններ կային, որովհետև դերասանների չափերի, բոյի, մանավանդ Մկոյի դեպքում, բայց ամեն դեպքում կարողացանք, աշխատեցինք Իռայի հետ, իհարկե Իռայի ցանկություններն էլ եմ հաշվի առել, բայց համենայնդեպս ինչ առաջարկել եմ ողջունելի է եղել ու շատ ուրախ եմ դրա համար, որ ես աշխատեցի այս ներկայացման մեջ։ Այո, օգտագործել ենք տարբեր աքսեսուարներ ժամանակակից, փորձել եմ Մկոյին ավելի ուրիշ կերպ ներկայացնել այս ներկայացման մեջ, կոնկրետ Մկոյի դեպքում ավելի շատ երկար աշխատանք կատարվել, որովհետև առանձին կոստյումները կարվել են, գնվել են, ուզել եմ ավելի իրեն ժամանակակից ոչ մեջ ներկայացնել և կարծում եմ ստացվել է ու իրեն շատ է սազում ինչ այլոցում։ Երկրորդ սցենայում Տիկին Աննա Բալանդինան դուրս եկավ էքսցենտրիկ սենց տեսքով։
եղել, այսինքն սկզբում շրջազգեստը գտանք, այդպես պատկերացրեցինք, որ այդպիսի պարկ կերպարով պետք է լինի, հետո ես առաջարկեցի այդ գլխա չալման, ավելի շուտ, և իմիջայլոց այդ բմբուլը ինքն է առաջարկել, ես նույնիսկ մտածում էի արդյոք միգուցե շատ այդպես արտասովոր տեսք ունենա, բայց բավականին լավ նայվեց, ու ինչպես տեսնում եք, լույսերի, երաժշտության և ընդհանրապես տեսարանի հետ շատ համահունչ ստացվեց։ Хочу, чтобы в моей жизни появилась женщина, которая гуляла бы голой по моей квартире. Թեթև շատ խորը չէ, այնուամենայնև փիլիսոփայական իմաստ ունեցող ասելիքով Մարինա Բրուտյանի սցենարով և Իրա Հարությունյանի ռեժիսուրայով այս կատակերգությունը արդյունքում ստացվել է այնպիսին, որ արժե գալ թատրոն ու նայել, արժի կտրվել Facebook-ից, Telegram-ից, այլ տիպի մեր սրտերը նեղող սոցցանցերից ու քաղաքական քաոսից պոկվելով տրվել ժամանակավոր անհոգությանն ու վայելել բեմն ու դահլիճը, որտեղ հաստատ ծանոթներ կտեսնեք, որոնց վերջին անգամ երևի էլի Face-ի դիմանկարով եք տեսել։ Առաջին անգամ ներկայացված երկու անգամ երկու կամ հիմալայան կակաչների փունջը այս կատակերգության վրա հանդիսատեսը բուռն ծափերով իր հավանության դրոշմը ուրեմն դրեց։ Կայացումը կայացավ, առաջնախաղը, ինչ տպավորությունները, դերասաններից գոհ եք։ Շատ գոհ եմ, մի պահից թվաց դա ես լրիվ անծանոթ մի ճրբեմադրություն եմ նայմ, ունիսկ տեքստը չէի հիշում, ինչ տեքստա, բայց ինչ հետո սկսեցի հիշել, ու հետո բայց շատ միատ հաճելի պահա, երբ որ քո հերոսները սկսում են կենթանանալ բեմի վրա, դա չի գիտեմ, դա հնարավոր չէ ինչ-որ փոխանցել այդ զգացողությունը, բայց այդ զգացմունքը, որ ես ապրեցի, բայց երբ որ քո հերոսները բեմի վրա կենթանանում են, դա մի հիանալի զգացողություն։ Հաջողություն կբերի Մկրտիչ Արզումանյանը, ինչ է կարծում։ Իհարկե, միանշանակ։ Չնայած ես համարում եմ, որ իմ հերոսը, իմ Ֆելիքսը այնպիսի մի հերոս է, որ ըստ ուրիշ դերասաններն էլ կուզենան
մարմնավորել Ֆելիքսի կերպարը։ Քանի ռեժիսոր լինի, ինչքան բեմադրիչն է, այդքան տարբեր պիեսներ կլինեն, եթե նույն սցենարի շուրջ։ Երբ որ Բիլ Ուայլդերը ուզում էր ֆիլմ նկարեր, Սպիսիկ Շինդլերի գրքի հիման վրա, նրանց ավելի շուտ Սպիլբերգը նկարեց։ Դա իհարկե նայեց, ասաց, հիանալի, ասում է, հիանալի գործ է, հիանալի ֆիլմ է, դա ինձ շատ դուր եկավ, բայց ես ուրիշ ձևի կնկարեի։ Ու ինքն էլ նշում, ասում է, ինչքան սցենարիստ լինի, ինչքան ռեժիսոր լինի, ինչքան բեմադրիչ լինի, ինչքան տարբեր կլինի ֆիլմերը, թեկուզ նույն պատմության շուտ։ Դրա համար չի կարելի ասել լավն է թե վատ, ինձ շատ դուր եկավ, բայց ես ուրիշ ձևի կդնեի։